Դա չի։ Ահա եւ հրամանատարի ասացի ապացույցը։ Բացառիկ կադրերը, որ տեսնում եք հիմա, հայկական դիրքերից է արված։ Ադրբեջանցի սպան ահա այսպես իր իսկ զինվորին հայերի համար թիրախ է դարձնում, որ մերոնք սպանեն նրան, իսկ իրենք առիթ ունենան կրակելու։ Ընդ որում ադրբեջանցի զինվորը հերրադիտակը գործածելու ձևը չգիտի նույնիսկ, չգիտի, որ կարող է դիտարկել առանց հակառակ կողմին երևալու, իսկ ով էլ գիտի, ենթադրվում է սպան, էլի ճիշտ չի գործածում, ձեռքը երևում է։ Ամեն օր ադրբեջանցի զինվորները